Սիրելիներ, հնդկահավը սառել է, նույնիսկ հասցրել ենք ուտել։ Տեսեք, ինչքան լավ է եփվել։ Տեսեք, նույնիսկ դանակը գործի չդրեցի։ Ահա այսպես անջատվում է։ Շատ համեղ է, շատ-շատ համեղ եւ միսն էլ անչափ հյութեղ է։ Ստրամիսը մի քիչ ավելի մուգ է լինում։ Սառ հնդկահավի մսից համեղ բան կա։ Լավ է եփվել, որ այսպես կարող եմ նույնիսկ առանց դանակի, այսպես ասած, անզեն ձեռքերով առանձնացնել։ Միսը շատ հյութեղ է, շատ համեղ, համեմվածությունը։ Հրաշք, հիմա կրծքամիսն էլ կտրեմ, որ արդեն իսկ կտրել հյուրասիրել եմ։ Համեղ է եւ տաք եւ սառը վիճակում, կարող եք այսպես կտորները կտրել, դնել միկրոալիքային վառարան, տաքացնել, բայց սառը էլ ավելի համեղ է։